ողջույն, Բաքվում հանդիպում են Հայաստանի 4 հարևանների, Թուրքիայի, Վրաստանի, Ադրբեջանի եւ Իրանի արտգործնախարարները։ Քարակողմ ձևաչափով այս հանդիպումը նորույթ է։ Իմ գործընկեր Թաթուլ Հակոբյանի հետ փորձելու եմ հասկանալ, թե ինչու չենք մենք այնտեղ եւ ինչով է պայմանավորված այս նոր հանդիպումը։ Թաթուլ, մենք գիտենք, որ մեր հարևան երկրները Թուրքիան, Ադրբեջանը եւ Վրաստանը ունեն փոխադարձ տարբեր նախագծեր, ծրագրեր եւ այլն, այդ ձևաչափով միշտ էլ հանդիպել են եւ կարծես թե մեզ համար դա արտառոց բան չի եղել, մենք սովորել ենք տարբեր տարատեսակ ծրագրեր են անում, բայց այս մեկը կարծես թե նորություն է։ Ինչ ես կարծում, ինչու՞։ Սա նորություն չէ, սա շատ վատ լուր է։ Սա շատ վատ լուր է, որովհետեւ մեր անմիջական 4 հարևանները հանդիպում են եւ քննարկում են հարցեր, որի կենտրոնում ուզած-չուզած Հայաստանն է։ Տեսեք, Իրանի արտգործնախարարությունը տարածում է, նրանց խոսնակը տարածում է հաղորդագրություն, որ հանդիպման ընթացքում քննարկում են անվտանգության հետ կապված խաղաղություն եւ անվտանգություն։ Խաղաղություն եւ անվտանգություն, իսկ Կովկասում խաղաղության եւ անվտանգության ամենահանգուցային օղակներից մեկը Հայաստանն է Արցախի հետ միասին։ Սա շատ վատ լուր է եւ սրանից պետք է լուրջ դասեր քաղել։ Նախ պետք է հասկանալ, որտեղից է գալիս այս նախաձեռնությունը։ Մենք կարող ենք ենթադրություններ անել, որ սա գալիս է Ադրբեջանից, Ադրբեջանը փորձում է, շարունակում է Թուրքիայի հետ միասին Հայաստանը տարածաշրջանում մեկուսացնելու իր քաղաքականությունը, որը սկսել է 90-ական թվականներից նպատակ ունենալով Հայաստանին ծնկի բերել։ Տարբեր ձևաչափերով դա չհաջողվեց, բարեբախտաբար չհաջողվեց, հիմա քարակոմ ձևաչափն է եւ այստեղ բազմաթիվ են հարցերը։ Հրավեր ստացել է Հայաստանը, եթե հրավեր չի ստացել, ապա արդյոք ակնարկներ եղել են մեր բարեկամ, մեր հարևան երկու հարևանների, Վրաստանի եւ Իրանի կողմից, որ տրամաբանական կլիներ Հայաստանի ներգրավվածությունը, եթե նախաձեռնել են թուրքերն ու ադրբեջանցիները, ապա ինչպիսին է եղել նրանց արձագանքը։ Մի խոսքով, տեղեկատվությունը շատ քիչ է, բայց ինքնին հանդիպելու փաստը շատ վատ է, շատ մտահոգիչ է մեզ համար եւ մտահոգիչ է նաեւ մեկ այլ անուղակի կտրվածքով, սա տանում է Հայաստանի ինքնիշխանության եւ անկախության որոշակի կորստի, որովհետեւ նման քայլերով Հայաստանին այլ բան չի մնում իմ կարծիքով, քան ավելի սեղմ փարվել Մոսկվային։ Իսկ Մոսկվային ավելի սեղմ փարվել նշանակում է ինչ որ իմաստով գնալ Հայաստանի Կալինինգրադացման, որի ականատեսնենք մենք լինում 91 թվականից ի վեր, բայց որը ավելի այսպես ակնառու տեմպերով ավելի շատ վերջին տարիներին իրականություն դառնում եւ հատկապես այս Եվրասիական տնտեսական միություն կոչվածի շրջանակներում։ Մի խոսքով, սա չափազանց մտահոգիչ լուր է։ Չեք կարծում, որ մի քիչ չափազանցնում եք ամեն դեպքում այս հանդիպման կարևորությունը, որովհետև իհարկե մի կողմից Հայաստանը չկա, մյուս կողմից տարածաշրջանային խաղաղություն եւ անվտանգություն ապահող կարևոր խաղացողներից մեկը Ռուսաստանն է, որը նույնպես չկա եւ ի դեպ առաջիկա օրին նաեւ լինելու է Կասպիցի ավազանի բաժանման շուրջ 5 արաբական երկրների հանդիպումը, բնականաբար այդտեղ մենք չկանք, բայց ընդհանուր առմամբ ես չեմ ասում, որ Սադրիչ ինչ որ քայլ է Ադրբեջանի կողմից։ Նայեք, ես չեմ ասում, հա, եթե անգամ Սադրիչ քայլ է, հակակայլը որը կարող է։ Եթե Սադրիչ քայլ է այնտեղ, ապա ես կարծում եմ, որ Հայաստանի բարեկամ պետությունները պետք է այս Սադրանքին չգնային։ Ես չեմ կարծում, որ գույները խտացնում են, որովհետև գիտեք, այդպես էր, երբ որ խոսք էր գնում Բաքու-Թբիլիսի-Ջեյհանի մասին, այդպես էր, երբ որ մենք մտահոգություն ենք հայտնում երկաթ գծի մասին, դե չի կառուցվի, բայց 20-25 տարի անց մենք տեսնում ենք մի իրավիճակ, երբ որ Հայաստանը ամբողջովին անկյունված է եւ այդ նախագծերը իրականություն են դարձել։ Ես կարծում եմ, ես կրկնում եմ, որ սա վատ լուր է, բայց իհարկե չպետք է սա ողբերգության վերածել, սրանից պետք է դասեր քաղել։ Ինչ քայլեր մենք պետք է անենք։ Օրինակ, ընդհատեմ,
Իրանի մասնակցությունն է այստեղ հետաքրքիր, որովհետև մենք գիտենք, որ սովորաբար երրակող ձևաչափով են լինում։ Հենց դա է, ինչ կա։ Հենց դա է այդ երրակող ձևաչափով, օրինակ, երբ որ Թուրքիա, Ադրբեջան, Վրաստան երրակող ձևաչափով լինում էր, Վրաստանի մեր գործընկերները դեմոնստրատիվ կերպով ասում են, գիտեք ինչ կա, մենք մեր երկու հարևանների հետ ենք համագործակցության մեջ եւ դա ուղղված չէ Հայաստանի դեմ։ Նույն ձևով, երբ որ Իրան, Ադրբեջան, Վրաստան, մեր իրանցի գործընկերներն ասում էին, գիտեք ինչ կա, մի մտահոգվեք, սա ձեր դեմ չի ուղված, բայց այստեղ արդեն մեր բոլոր 4 հարևաններն են, այսինքն միջազգայինորեն ճանաչված մեր բոլոր 4 հարևաններն են ներգրավվել, եւ ես կարծում եմ սրանից մենք պետք է դասեր քաղենք, եւ առաջին դասը պետք է լինի այն ինչ որ մենք զգայուն ենք եղել Իրանի հետ հարաբերություններում կապված Իսրայելի հետ հարցում, Հայաստան-Իսրայել հարաբերություններում, ես կարծում եմ սա ճիշտ ժամանակն է, որպեսզի Հայաստանը Իսրայելում բացի դեսպանատուն, եւ հարաբերությունները Իսրայելի հետ բարձրացնի նոր մակարդակի վրա։ Սա ես չեմ ասում, որ ուղղված լինի հակաիրանական քայլ, ոչ, պարզապես, քանի որ մենք հարգել ենք իրանցի մեր բարեկամներին, մեր գործընկերներին, եւ իրենց զգայունությունները հաշվի առնելով գնացել ենք նման զոհողության, երբ որ մենք դեսպանատուն չենք բացել, եւ Իսրայելն էլ մեր երկրում դեսպանատուն չի բացել, եւ Իսրայելը խորացել է, չի եղել արդյոք այդ անհատացումը, փոխադարձ է եղել, բայց Հայաստանը որպես տարածաշրջանում մեկուսացվող երկիր կարող էր ավելի նախաձեռնող լինել, եւ սրանից մենք տուժեցինք, որովհետեւ Իսրայելը նաեւ շատ խորացրեց համագործակցությունը, հարաբերությունները Ադրբեջանի հետ, եւ այդ հարաբերության մենք պատուգները քաղեցինք ապրիլյան քարորիայի օրերին։ Ես կարծում եմ Հայաստանի ձեռքերը այլևս բաց են, եւ նա կարող է լուրջ քայլ կատարել այս քարակո հանդիպումից հետո։ Փակուղային վիճակ է, կարծես թե մեզ համար, իսկապես եթե նայում ենք քարտեզին, բոլոր մեծ նախագծերը անցնում են մեր կողքով, բոլոր մեծ ապագա նախագծերը անցնում են մեր հարավով, հյուսիսով, շրջանցում են մեզ, եւ չունենք մենք լուծումը, որն է լինել լուծումը, որն է այն գինը։ Նայեք, այդ գինի մասին շատ ենք խոսել, բայց միջև գինին անդրադառնալ, ես ուզում եմ ասել հետևյալը. Հայաստանը, այո, տարածաշրջանային ծրագրում չկա, բայց նաև այստեղ Հայաստանի ինչ որտեղ ծուլությունն եմ ես ուզում նշել, Հայաստանի դիվանագիտական ծուլությունն եմ ես ուզում նշել, 90-ական թվականների կեսերին, 95-96 թվականներին, ես շատ լավ եմ հիշում, Հայաստանը ներգրավված էր երկու տարածաշրջանային երրակոմ ծրագրերի մեջ, մեկը կոչվում էր Հայաստան-Իրան-Թուրքմենստան, մյուսը Հայաստան-Իրան-Հունաստան, եւ պարբերաբար բավականին բարձր մակարդակներով նման հանդիպումներ տեղի են ունենում, դրանք դադարեցվեցին, ասելով, որ սրանք պրոդուկտիվ չեն, մանավանդ որ Հունաստանի հարևաններից Թուրքիան այս նախաձեռնությունը համարում էր ընդդեմ իրեն ուղված, ջերմացան մի պահ, բայց Հայաստանը, ես կարծում եմ, պետք է հետևողական լիներ, եւ այս հանդիպումները շարունակական լինեն, ավելին ես համարում եմ, որ մենք երկու այլ հարևանների հետ կապող ուղակենք, խոսքը Վրաստանի եւ Իրանի մասին է, եւ ինչու չի նախաձեռնվում Հայաստան-Իրան, Վրաստան բարձր մակարդակի այս երրակողմ համագործակցության ձևաչափով, մանավանդ որ Իրանն ու Վրաստանը բավականին ներձեցնում են հարաբերությունները, Իրան օրինակ հյուպատոսություն ունի արդեն տարիներ Բաթումում, եթե դուք նայում եք հոսքերը զուտ բանի իմաստով տուրիզմի, դուք կտեսնեք, որ իրանցիները շատ-շատ նաև Վրաստանն են ընտրում Հայաստանի միջոցով, Հայաստանի ճանապարհով, մի խոսքով ամբողջական լեգիտիմ կներ, եթե նման նախաձեռնություն լիներ, այսինքն այստեղ ես կրկնում նշում եմ մեր դիվանագիտական ծուլությունը, որ նման քայլեր չեն արվել, իսկ եթե մենք իրավամբ ուզում ենք դուրս չմնալ համագործակցությունից, մենք այս մասին շատ-շատ ենք խոսել, ոչ միայն այս ստուդիայում, բազմաթիվ Հայաստանի բոլոր նախագահներն են խոսել, դա գին ունի, եւ այդ գինը Ղարաբաղի հարցում ցավալի զիջումների գնալն է, ինչ-ինչ պատճառներով Հայաստանի պարբերաբար կառավարությունները, նախագահները այդ քայլին չեն գնացել, իհարկե քննարկման թեմա կարող է լինել, պետք է արդյոք հանուն տարածաշրջան
շրջանում Հայաստանի ինտեգրման գնալ նման ցավալի զիջումների, այդ հարցի պատասխանը ես չունեմ, բայց մենք բոլորս հասկանում ենք, որ սա բաց գաղտնիք է, բոլորը այդ մասին գիտեն, պարզապես մի մասը այսպես խոսում է այդ մասին, մյուս մասը բավարարում է ուղղակի լռելով այդ թեման չարցարցելով։ Շնորհակալություն Թաթուլ, շարունակեք հետևել Civilnet-ին։